Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեյասյան հայտարարել է տարածել տարի վերջին, նշել էր, որ ուտտատավոր լիազորությունը դադարեցել միայն 2023 թվականին, ու դա վեթինգի շրջանակներում էր դիտարկել փոխընթացը։ Նախ նշեմ, որ եթե վեթինգի դասական մեխանիզմը պետք է գործարկվեր, այն լրիվ այլաբնույթ պրոցեսներ է ենթադրում, մինչդեռ կարծես թե գործող իշխանությունները հրաժարվել էին վեթինգի ինստիտուտից և որոշել էին համակարգը վերափոխել կարգապահական գործիքների միջոցով, իսկ կարգապահական գործիքների նպատակը և վեթինգի նպատակը շատ տարբեր են, այն հանգամանքը, որ կարգապահական պատասխանատվությունների գործընթացի կոնտեքստում օգտագործվում է վեթինգ տերմինը, արդեն իսկ բացահայտում է իրական մտադրություն, որ այդ գործընթացները նաև քաղաքական տար են պարունակել և ավելի շատ ցուցակագրված դատավորներից ազատվելու պրոցեսների են վերածվել և հիմնական խնդիրը ոչ թե կարգապահությունը և դատական համակարգը վերափոխելն է եղել, այլ ցուցակագրված դատավորներից ազատվելը, ինչի իմ գնահատմամբ անթույլատրելի է, մենք դատավորների շատ հատկանիշների հետ կարող ենք կարծրատիպեր ունենալ, անհամաձայնություններ ունենալ, բայց մեր անձնական մոտեցումները չեն կարող ազդել դատավորների կարիերայի վրա, նույնիսկ քաղաքական կողմնորոշումները կամ տարաբնույթ ժամանակահատվածներում նշանակված լինելը չպետք է հանգեցնի դատավորների քաղաքականացվածության և այդ հայտանիշով նրանց նկատմամբ հետապնդումների ներկայացման։ Ինչ վերաբերում է այդ վարույթներին, այս վարույթների շրջանակներում բազմաթիվ խախտումներ են տեղի ունեցել, մենք դատական կազմերի անաչառության հետ կապված խնդիրներ ենք ունեցել, բայց շատ գլոբալ խնդիր է եղել պաշտպանության իրավունքի էական սահմանափակումները կամ մեղադրանքի ծավալի փոփոխությունները, օրինակ որպես սովորական կարգապահական զանցանք է ներկայացվել միջնորդություն հարուցած արդարադատության նախարարության կողմից և դատավորը ստեյության պաշտպանվել է սովորական կարգապահական զանցանքի դեմ մեղադրանքներից, այսպես կոչված, բայց արդյունքում բարձրագույն դատական խորհուրդը այն որակել է որպես էական կարգապահական խախտում և հանգեցրել է նաև դատավորի լիազորությունների դադարեցման, սա անթույլատրելի է, որպիսի հասկանանք այս խախտման կոպտությունը, դա նույնն է, որ մնաք քրեական հետապնդման մարմինները անձին ի սկզբանե մեղադրանք ներկայացնեն մի հոդվածով, սակայն հետագայում դատարանը դատավճիռ կայացնի մեղադրանքում չներառնված հոդվածների առնչությամբ, այստեղ մենք ամբողջովին կազմակերպում ենք պաշտպանության իրավունքը կամ մեղադրանքը պատշաճ հասկանալու հիմքերը ընկալելու և դրանց դեմ արդյունավետ պաշտպանություն իրականացնելու հնարավորություններն ենք զորայացնում, նման լրջության բաց թողումներ են եղել նաև բարձրագույն դատական խորհրդում, մենք օրենքների հետադարձ կիրառության հետ կապված խնդիրներ ունենք և այլն։ Այս բոլոր գործերին դատարանը տվել է առաջնահերթություն և կիրառել է դատարանի կանոնագրքի 40 և 41-րդ հոդվածները, ինչը նշանակում է ոչ միայն գործի քննության առաջնահերթություն տալ, այլ նաև արագ կոմունիկացիա բացել կառավարության հետ և նման որոշման կայացումը կապված է խնդրի համակարգային լինելու հետ, այսինքն դատարանը արդեն իսկ ընկալել է, որ բարձրագույն դատական խորհրդի կողմից դատավորների նկատմամբ կարգապահական գործընթացներում սիստեմատիկ խնդիրներ են առաջ գալիս մարդու իրավունքների տեսանկյունից, դրա համար փորձ է արվելու հրատապ կերպով կոմունիկացնել և լուծել խնդիրը, որպիսի համակարգի վրա այս դատական ակտերի ազդեցությունն էլ իմաստալից լինի։
Մենք այդ որոշումների վերաբերյալ տեղեկություններ ունենք եւ պետք է պարզապես հետևենք գործի հետագա ընթացքներին։ Նշեմ, որ որոշ գործերով կոմունիկացիաները անգամ ավարտված են եւ մենք չենք բացառում կարճաժամկետ ժամանակահատվածում նաեւ դատական ակտերի հրապարակումը։ Մարդիկ ամբողջական դատանը տեսականորեն կարող է դատա ունենալ վերականգնել իրենց պաշտոնը։ Եվրոպական դատարանի որոշումների արդյունքում դատավորները կարող են վերականգնվել իրենց պաշտոնում, նույն կերպ, ինչպես որ Եվրոպական դատարանի դատական ակտերի հիման վրա կարող են նաև դատավորները ենթարկվել կարգապահական պատասխանատվության կամ ազատվել իրենց զբաղեցրած պաշտոնից։ Պարզապես Եվրոպական դատարանի խնդիրը չէ կատարողական միջոցներ մատնանշելը, այդ լրաչականության սկզբունքը, որը գործում է, նաև կիրառելի է վճիռների կատարման գործընթացում։ Եվրոպական դատարանը արձանագրում է խախտումը, որից հետո միջոցները ընտրվում են պետության կողմից, բայց դրանք վերահսկվում են նախարարների կոմիտեյում եւ այս գործընթացին ներգրավելու հնարավորություն ունեն դիմումատունները, հասարակական կազմակերպությունները, փորձագետները եւ այլն, որոնք անգամ գործով դատավարության մեջ ներգրաված չեն եղել, եւ եթե վիճելիություն է առաջ գալիս, թե արդյոք պետության կողմից գործողությունների պլանում առաջարկված գործողությունները բավարար են վճռի պահանջները լիարժեք կատարելու համար, այստեղ հատուկ առանձնահատուկ դեր է ունենում նախարարների կոմիտեն, որոշ դեպքերում հնարավոր է անգամ այդ վեճերը տեղափոխվեն նաև մարդու իրավունքների Եվրոպական դատարան, կախված դրանց բնույթից, բայց տեսականորեն յուրաքանչյուր վճռի կայացումը ենթադրում է 3 բնույթի գործողությունների կատարում։ Առաջինը դա դատարանի կողմից սահմանված արդարացի փոխհատուցման գումարի վճարումն է, երկրորդը անհատական միջոցառումների ձեռնարկումն է, օրինակ, եթե Եվրոպական դատարանը արձանագրում է, որ թույլ է տրվել արդարդատակնության իրավունքի խախտում, սա ենթադրում է այդ դատավարությունների վերաբացում, ինչը նշանակում է, որ Եվրոպական դատարանի կողմից մատնանշված խախտումները պետք է վերացնի գործը քննող դատարանը եւ այդ երաշխիքները ապահովելուց հետո կայացնի նոր դատական ակտ, եւ մենք կարող ենք ունենալ նաեւ ընդհանուր բնույթի միջոցառումներ, եթե օրինակ կիրառվել է օրենք, որը հակասում է Եվրոպական կոնվենցիայի դրույթներին, ապա այս օրենքները պետք է փոփոխվեն եւ այստեղ որոշակի դերակատարում պետք է ունենա նաև ազգային ժողովը։ Այս անհատական միջոցների շրջանակներում դատավորների գործերով շատ կարևոր է նախկին դրության վերականգնումը եւ այդ խախտումներից հետո դատավորի պաշտոնի վերականգնումը, բայց Եվրոպական դատարանը իր պրակտիկային համապատասխան այդ միջոցները չի նշում իր դատական ակտերում, սա ընդհանուր մոտեցումն է, շատ բացառիկ դեպքերում, երբ հատուկ քաղաքական կոնտեքստ է եղել եւ դատարանի համար ակնառու է եղել պետության կողմից դատական ակտը արհամարելու մոտեցումը, դատարանը բացառիկության կարգով մատնանշել է այդ միջոցը, բայց դա ավելի շատ բացառություն է, քան օրինաչափություն, օրինաչափորեն միայն արձանագրվում են խախտումները, իսկ խախտումները վերացնելու նպատակով քննարկումները տեղի են ունենում նախարարների կոմիտեյում, որտեղ որպես միջոց կարող է թելադրվել դատավորի իր նախկին պաշտոնում վերականգնելը։ Բայց նշեմ, որ այս դատական ակտերը, այո, այդ երկկողմանի նշանակությունն են ունենալու, մի կողմից խնդիր պետք է լինի խախտված իրավունքներով դատավորների նախկին դրության վերականգնումը, մյուս կողմից, քանի որ բարձրագույն դատական խորհուրդը
հանդես է գալիս որպես դատարան, իսկ մենք գիտենք, որ Եվրոպական դատանի վճիռների հիման վրա խախտումների արձանագրումը նաև կարգապահական պատասխանատվության հիմք է, կարծում եմ այ բարձրագույն դատական խորհրդի անդամների կարգապահական պատասխանատվության խնդիրները եւս արդիականություն են ձեռք բերել։